Բարև ձեզ, հարգելի մեր հետևորդներ, նոր մեր Լոս Անջելեսից հյուրեր եկան, մեզ իման եկան կտա, խնդրում եմ ներկայացեք, Յողովուստյան. Սմբատն եմ ես Լոս Անջելեսից, Շաբա. Կարինա. Ո՞վ բարին ենք մանգալի, վերջապես եկան կտանք. Հեռում անեկանք մոտ կտանք. Ասեցին քաղաքապետարանի մոտ եմ միշտ, մենք էլ ասին գնանք, որտեղ թռնում ենք ես ամիջ այրկու ժամից, ասին գնանք ո՞վ բարին ենք դնանք նոր է թռնում. Քանի օր մանենք կարող։ Հա, քանի օր մանենք։ Քանի օր չեք տեսնի։ Քանի օր աստեղ եք։ Այդեք չառաջորդում։ Դեղապ, համի ձեզ հիմար երջանկության արդյունքները գնովագենք։ Thank you.
Անջելոսից են, մեր հայերն են։ Միջանցը վերջերը շատ կկա։ Հա։ Ահա։ Ուրախ եմ։ Ծաղկերը մանեկա թե չելա։ Հա, համարը, դեսօր արդեն Իտալիա ենք էլ, ու բան ենք, Փարիզ ենք միշտապ։ Միշտապ, միշտապ Փարիզ ենք։ Մարսելից ենք։ Հա, տարեկան դասին մարդ, իմ պապս դա ծնվել, նորական։ Մարսել։ Հա, Մարսել է ծնվել։ Հետո հետ ենք։ Դա հյուրասեղան է։ Բա, հա։ Կոնսների վարկը։ Ասենք ամ պապս տունը կտեմ, չկարասի կտեմ, չէ որ դուս կտեմ։ Դա զարբը ջան, շատ ապրես ջան։ Շատ ընդենց ուրախացա որ քեզի քթա։ Ահա ես քթա։ Դասի գնանք մանգան գնա երախուն եմ ասում, ասում հայ պապի ա նվակը մանդը։ Նոր է դա քաղաքապետարան քազնս ասած ընդեա։ YouTube-ներով նայում եք քեզ, բայց չի կարող դեր ասենք իմանալ էլի որ։ Դես քազին միանաս։ Դե դա երախես կա։ Շատ շատ բաներ կա էլի։